նոր օրենքներ փոխել, միջավայրին համապատասխան դրա համար ինքը մտցրեց սափրելը, չսափրվելը եւ ինքը նաեւ մտցրեց այն բաները, որոնք որ պիտի հակադրվեն Եգիպտոսին, այսինքն չնկարվելը, չշպարվելը, դաջվածներ չանելը եւ այլն։ Բայց ասեմ, որ Սուրբ գրքում կա դաջվածների մասին շատ հետաքրքիր երկու տեղ, երբ խոսում է Եսայի մարգարեն։ Ասեմ հիմա որտեղ է խոսում։ Եսայի մարգարեն 44-րդ գլխում 5-րդ համարում ասում է. Մեկը պիտի ասի Աստծունն եմ ես, մեկ ուրիշը խրախույս պիտի բարձրացնի հանուն Հակոբի Աստծու, իսկ մյուսը գիր պիտի գրի իր ձեռքին, թե Աստծուն եմ պատկանում եւ հանուն Իսրայելի քաջալերության կոչ պիտի անի։ Եթե արգելված էր տատուն, կամ եթե արգելված էր դաջվածքը, ապա Եսային ինչպես ասում, թե մեկը իսկ մյուսը գիր պիտի գրի իր ձեռքին, ասելով թե ես Աստծուն եմ պատկանում։ Եվ Եբրայերենում կարդում ես, ասում է մեկը պիտի գրի իր ձեռքին, թե դու ես իմ Աստվածը։ Այդպես է գրված։ Այստեղ գրված է, որ Աստծուն եմ պատկանում, բայց այնտեղ գրված է, որ դու ես իմ Աստվածը։ Այսինքն դա մի նշան էր, որ մարդը տվյալ կրոնական պատկանելություն ունի։ Ասեմ ձեզ, այս վերջ Հա, քրիստոնյաները, կասեմ, մի քանի սիմվոլիկաներից խոսենք տատուների, ուրեմն ինչու է ասում, թե դու իմ Աստվածն ես։ Կրոնները ունեն սովորաբար իրենց սիմվոլիկաների պատկերը, օրինակ մուսուլմաններին ինչու է լուսինը, գիտեք։ Ինչու է լուսինը մուսուլմանների պատկերը, որտեվ շոկ են արաբական երկրները, Իվանը կասի, քանի որ Երուսաղեմ եղել, երեկոյան հովա ու աջելի ավելի, այսինքն լուսինը դուրեկան է ավելի։ Լուսինը դուրեկան է եւ լուսնի պաշտամունքը եւ մուսուլմանների սիմվոլը վրաններում ապրելուց է գալիս, որ իրենք ապրում են վրաններում եւ լուսինը իրենց ամենաուժեղ սիմվոլն է եւ այդտեղից է գալիս նաեւ յաթաղանը, էլի կերսուրը, կիսալուսինը։ Ուրեմն սիմվոլիկաները ցույց են տալիս նաեւ թե ինչ կրոնի է մարդը պատկանում։ Ասեմ, որ սա բավականին տարածված էր Լատինական Ամերիկայում եւ նույնիսկ հայտնագործված չէր Լատինական Ամերիկան։ Եթե ինչ-որ մեկը Մել Գիբսոնի Ապոկալիպսիսը նայել է, վստահաբար ֆիլմը եթե նայել է, մայաների ացտեկների քաղաքակրթությունը այնտեղ կա, որ բոլորը իրենց դաջվածներ ունեն եւ պիրսինգը, այսպես ասած, առաջի անգամ իրենք էին օգտագործում։ Իրենք երկաթ չունեն։ Երկաթի գյուտը չէին արել։ Եթե երկաթի գյուտը ունենային, ացտեկները մայաները, ապա վաղուց մայրցամաքից դուրս եկած կլինեին, զենք կոփած կլինեին։ Ասում որ երկաթի հալեցումը առաջին անգամ կատարվել է հայկական լեռնաշխարհում։ Իրենք ունեին ոսկի, արծաթի տեղն էլ չգիտեին։ Երկիր ինչու է կոչվում Արգենտինա, Արգենտիումա չէ կոչվում, արծաթի քիմիական էլեմենտը, Արգենտինան արծաթի հայրենիքն է։ Իրանք չգիտեին, մենակ ոսկին գիտեին եւ իրենց պիրսինգները ոսկուց է։ Ֆիլմի մեջ էլ կա։ Եվ ամենաշատ նկարազարդ բաները, պատկերները իրանք են արել իրենց մարմնի վրա եւ իրենց նաեւ պատկերագրության մեջ կա։ Հիմա այստեղ խոսում է կրոնական պատկանելիության մասին Եսայի մարգարեն եւ ոմանք պիտի գրեն իրենց ձեռքին, թե դու ես իմ Աստվածը։ Եթե դու ես իմ Աստվածը, եթե Եբրայերեն տառոպտի գրեն, ուրեմն մարդիկ պիտի հասկանան, որ ինքը հրյա է, կրոնական տվյալ պատկանելիություն ունի։ Մեկ այլ տեղում էլ կա, նորից Եսայի մարգարեն է խոսում դաջվածքի մասին։ 49-րդ գլխում ասում է 49-րդ գլխի 16-րդ համարում ասում է ահա իմ ձեռքերի ափերի մեջ գծագրեցի քեզ, այստեղ գրված է քո պարիսպը, բայց եբրայերենում գրված է քեզ։ Ահա իմ ձեռքերի ափերի մեջ գծագրեցի քո անունը, ավելի ճիշտ եբրայերենում քո անունը եւ ամեն ժամ դու իմ առաջ ես։ Ինչու է ասում ձեռքերիս ափերի մեջ գծագրեցի քո անունը։ Սա էլ է նմուշ օրինակ, ելի նույն բառն է, կատաղը, գրել կամ գծագրել։ Էլի նույն երկու ձեռքի ափերի մեջ գծագրեցի քո անունը, այսինքն ես քեզ եմ պատկանում, որտեղ մարդը աղոթելուց այսպես է անում, այսինքն իր կրոնական պատկանելությունն է ցույց տալիս։ Հետևաբար Սուրբ գրքում էլ օրինակներ կան սրա մասին։ Հիմա մի քիչ խոսենք քրիստոնեական արժի համակարգի մասին։ Բավականին մեծ տարածում ունի այսօր ժամանակակից արվեստը, որ կոչվում է անգլերեն տերմինով contemporary art, չէ, ժամանակակից արվեստ, որի մեջ մտնում է պատերի վրա նկարչությունը, օրինակ մենք լավ ենք զգում, որ մեր պատերազմի հերոսներին պատկերում են, չէ, Հրազդանցի ընտղան, որ կար ամբողջ, որ ուրիշ քաղաքում չէր նկարում, մենակ Հրազդանում էր նկարում մեր բոլոր հերոսներին, չգիտեմ, մեր գրողներին եւ այլն։ Սա ժամանակակից արվեստ է
Եվ դրա մեջ մտնում է նաև թվային լուսանկարչությունը, street art-ը կոչվում է, փողոցային նկարչություն։ Եվ դրա մեջ նաև մտնում է ժամանակակից արվեստի մեջ տատուն, մարմնի դաջվածքը եւ պատկերագրությունը, ինքը նույնպես մասնակազում ժամանակակից արվեստի որպես գծագրություն, այսինքն ժամանակի ընթացքում ինքը կրոնական եւ այլ տարից ձևափոխվել է, դարձել ժամանակակից արվեստի տեսակ, նկարչության մի տեսակ մարմնի վրա։ Հիմա ձեզ մի գաղտնիք բացեմ, սա քիչ եկեղեցու նկարիչների, մանրանկարիչներ կասեն, ովքեր որ պատերի վրա են, որմնանկարներին են նկարում, զորօրինակ տուֆի վրա նկարելը շատ բարդ է, Սուրբ Աննա եկեղեցում եթե եղել եք, Հիսուսի մեծ նկարը որ կա, չէ, կամ Մաբովյանի Սուրբ Հովհաննեսը։ Ուրեմն կլոր տարածության մեջ պատկերը մի քանի անգամ խտացնում են իրենք, այսինքն իրենց նկարած պատկերը եթե ուղիղ տարածության վրա բացես որմնանկարների, գաճաճ է ստացվելու Հիսուսը կամ մնացածը նույնպես, այսինքն իրանք սովորում են անատոմիա, ֆիզիկա, այսինքն ոնց կարելի է որմի վրա նկարել, որ ներքևից նայես սիրուն լինի Հիսուսը, ոչ գաճաճ լինի, ոչ էլ բոյով լինի, այսպես ասած, այսինքն ինքը հատուկ արվեստ է։ Ուրեմն դա միայն չի վերաբերում, օրինակ, չգիտեմ, ծխելուն, խմելուն, հայոյելուն, չգիտեմ, մնացյալ երևույթներին, այլ նաև այլ երևույթներ էլ կան, որ հասարակության մեջ մտած են, արմատացած են եւ դրանք կարելի է վերացնել հատկապես երիտասարդության շրջանում։ Չգիտեմ, այսօր որքանով դες կետակրի մի քանի արատավոր երևույթների մասին կարելի է խոսել, որը օրինակ, չգիտեմ, երբևէ հարց բարձրացվել է ձեր մոտ, թե չէ։ Այսօր ավելի շատ ինձ համար հետաքրքիր էր եւ բավական ուսումնասիրել եմ, ուզում եմ խոսել տատուի մասին։ Ինչ է տատուն եւ Աստվածաշունչը ինչ է ասում տատուի մասին, ինչու է արգելում եւ ինչու որոշ կրոններ չեն արգելում։ Օրինակ երիտասարդության մեջ շատ տարածված է, չգիտեմ, ձեզ կհետաքրքրի այս թեման, հետաքրքրեց։ Ուրեմն ամենամեծ տեղը, որ Սուրբ գրքում ասում է, նախ ասենք ինչ է տատու։ Տատու դա կոչվում է լատիներենից թարգմանաբար թաթու, նշանակում է սպի, վերքի սպի, նշանակում է տատու։ Ուրեմն հին ժամանակ կրոններում իբրև Աստծուն հավատարմության նշան մարդիկ կտրել են իրենց մարմնի որևիցե մի մաս։ Եվ ասեմ, որ այդ հետաքրքիր է, որ առաջին դարի քրիստոնյաների մեջ էլ է պահպանվել։ Եվ ոնց է կոչվում, չէ, ինքնախարազանում կամ խարազանում։ Խարազանը կոշտ փշերն է, որով ճգնավորները այդպես կոշտ փշերով շորեր են հագել կամ մաքուր բրդի գործված կա, չէ, որ հագնում է ծակծկումը։ Այդպես փշեր ինչ որ բաներ են հագել եւ կամ իրենց մարմինը դաղել են կամ նույնիսկ ճղել են, այսինքն դա վերաբերվում է առաջին դարի վանականներին, առաջին դարի հոգևոր կյանք ապրողներին եւ այդ մարդիկ փոխ են առել հեթանոսությունից, հին ժամանակներից։ Օրինակ Նեսես մեծը երբ դարձավ հայոց կաթողիկոս, առաջինը վերացրեց թաղման ժամանակ այդ երևույթները։ Ինքն ասեց, որ աշտիշատի ժողովով չպետք է որևիցե մեկ իրեն ճղի, մազերը փիդի եւ այլն, այսինքն հեթանոսական լացուկոցը եւ վայնասունը պիտի վերացվի։ Եվ հետաքրքիր է, որ առաջին անգամ տատուի մասին խոսում է հին Եգիպտոսում։ Ամեն ինչ գրեթե Եգիպտոսից է սկսում եւ քանի որ հрьяաները 400 տարի գերի էին ապրում եգիպտացիների մեջ, այնտեղից սովորույթներ կա, որ փոխանցվում են։ Օրինակ, առաջին անգամ զարմանալի է, բայց շպարը, այսինքն եւ գրիմը եւ մակիաժը օգտագործել են Եգիպտոսի փարավոնները։ Դե քանի որ շատ թանկ էր, ոսկե ծույլեր կամ փոշի էր, օգտագործում են հարուստ մարդիկ, այնպես որ սովորական աղքատ մարդիկ չեն կարողանում օգտագործում են փարավոնը եւ արքունիքը։ Եվ այդ մի շարք երևույթներ կա, որ անցել են նաև կրոններ, ընդհանրապես մարդկություն։ Ուրեմն ասենք, որ հին եգիպտական պատկերագրության մեջ կան արդեն նկարազարդ ձեռքերով, ոտքերով եւ դեմքով մարդիկ, ոչ միայն փարավոններ, այլ նաև արքունիքի անդամներ, հարուստ մարդիկ, եւ այդտեղից խոսք է գնում, որ իրենք նկարազարդումներ արել են։ Հիմա ասենք ինչու է Մովսես մարգարեն եւ դուրս են գալիս անապատ արգելում որևիցե գծագրություն անելը կամ նկարելը կամ կտրելը։ Ղևտացիս 19-րդ գլխում կարդամ ավելի լավ է, որ լսեք։ Երբ պատվիրաններ է տալիս գրեթե ամեն ինչի վերաբերյալ 19-րդ գլխի 28-րդ համարում ասում է մահացած որևէ մեկի հիշատակի համար ձեր մարմնի վրա կտրվածքներ մի արեք, ձեր մարմնի վրա դաջվածքներ մի արեք։ Ղևտացիս 19:28-ում ասում է։ Ուրեմն ինչու է ասում մահացածի համար կտրվածքներ մի արեք։ Գուցե հին ժամանակ սա եղել է եւ մեր մոտ հեթանոսություն փոխանցվել է։
դրա համար ասում ներսես մեծը, որ չկտրեն եւ սպի վեբ չանեն։ Եվ ասում է դաջվածներ մի արեք։ Հիմա հետաքրքիր է, որ ասեմ ոնց է օրինակ եբրայերենում այս հատվածը գրված։ Եբրայերենում այս հատվածը գրած է կտովետ կա, կատավը գրելն է, այսինքն որևիցե մի գծանշում կամ գրում մի արեք, որևիցե մի բան մի գրեք, այսինքն առաջին տատուն վերաբերվել է որևիցե նշում առնելուն, այսինքն մարդը կարող է նշում անել իր ձեռքի կամ ինչ-որ բանի վրա հիշելու համար, քան չէ մարդիկ որտեղ խաչ են անում, ման չէ անդադ ինչ-որ բան մոռանալուց, այսինքն նախնական ժամանակ դաջվածները եղել են հիշողության համար։ Եվ այստեղ որ արգելում է վստահաբար Եգիպտոսին հակադրվելու համար է արգելում։ Օրինակ, ինչու է հոգևորականությունը մորուք պահում եւ ինչու է օրինակ խրախուսելի, չէ, որ պետք է անպայման հոգևորականը մորուքով լինի։ Ուրեմն հին Եգիպտոսում նաեւ հрьяաները, որ ապրում են, բոլորը սափրվում են։ Փարավոնները պարտադիր սափրվում են եւ հрьяաները, որպեսզի տարբերվեն իրենցից, իրանց էթնոս ազգը, իրանք հակառակը սկսեցին պահել մորուքը եւ շոկ երկրում սափրվելը ավելի դժվար է։ Եվ ասեմ, որ երբ որ Մովսեսը փարավոնի մոտ էր ապրում եւ մոտենում է ջրհորին, ասում է այնտեղ կանայք կան կանգնած եւ Սուրբ Գիրքը ասում է պարզ, ասում է եւ այդ կանայք տեսան Մովսեսին, որ Եգիպտացուն նման էր, այսինքն սափրված էր Մովսեսը, այսինքն փարավոնում ինքը քանի որ փարավոնի դուստրը իրեն վերցրել էր որպես հոգեզավակ, չէ, ջրից վերցրել էր Մովսեսին, հոգեզավակ էր դարձրել իրեն եւ փարավոնի որդու հետ ապրում էր, հետեւաբար արքունիքում ինչ պիտի աներ, բոլոր ավանդույթները պիտի պահեր Մովսեսը, ոնց որ փարավոնը, եւ դրա համար ինքը սափրվում էր եւ ասում է տեսար, որ սափրվում են, նման է։ Իսկ մերը գալիս է օրինակ սափրվելու երևույթը Քրիստոսի պատանքից, Թուրինյան պատանքից, որտեղ որ ռադիոածխածնային անալիզ են արել այդ վարշամակը, որ փաթաթված է Քրիստոսի վրա, եւ վարշամակը ցույց է տալիս, որ մորուքով է Քրիստոս, դրա համար էլ եւ այստեղ մեջտեղից կիսած երկու մազերով, դա դրա համար Հիսուսի կինոների մեջ միշտ դերասաններ sense երկուսի բաժանված մազերով